Ողջույն, Armenia TV-ի եթերում աշխարհի համերով ծրագիրն է, ես անհավանական Եգիպտոսում եմ, խորուրջ եմ տափոխել ալիքը, որտեղ լինելու է շատ հետաքրքիր։ Այսօր ծրագրում ես բացահայտելու եմ այս երկիրը տեղի բնակիչների օգնությամբ։ Իմ լավագույն բարեկամներից մեկը մի օր որոշեց իր հայրենիքը փոխարինել եգիպտական դրախտով։ Հենց նրա հետ միասին էլ կծանոթանամ եգիպտական շուկայի գաղտնիքներին, կհամտեսեմ փողոցային սննդի ամենահամեղ կտորներն ու վերջում էլ նրա հետ միասին կպատրաստեմ ոչ թե եգիպտական, այլ ուզբեկական մի փլավ։ Քանի որ ես շատ հաճախ լինում եմ այստեղ Եգիպտոսում, ուստի այս տարիների ընթացքում ձեռք եմ բերել շատ և շատ նոր ընկերներ, ովքեր ապրում են այստեղ Եգիպտոսի տարբեր քաղաքներում։ Եվ այս պահին պետք է հյուր գնամ իմ լավ ընկերոջ տուն, Նուրի տուն, իդեպ նա չի ծնվել այստեղ, սակայն 10 տարուց ավել է ապրում է այստեղ, առաջին անգամ ժամանել է այս երկիր որպես զբոսաշրջիկ։ Հիմա կայցել եմ նրա տուն ու վստահ մի համեղ բան միասին կպատրաստենք։ Վարը այնքան գեղեցիկ է, որ նույնիսկ տպավորությունն է, որ գտնում ես ոչ թե Եգիպտոսում, այլ Հունաստանում, ամեն բան սպիտակ, գեղեցիկ շինություններ, այլ է նկարել։ Ահա եվ ես տեղում եմ, 202 Նուր! Նուր! Պրիվետ! Ամեն ինչ հրաշալի է, դու ինչպես ես, կարոտել եմ քեզ շատ։ Այ, ես իդեպ պետք անշեմ, որ մենք վաղուց են շպվում ենք, բայց առաջին անգամ եմ ձեր տանը գտնվելու, հրաշալի վայրում եք ապրում, տեսնում եմ շուրջ բոլորը դրախ, նույնիսկ լողավազան, ինչպես եք հայտնվել այստեղ։ Դե ինչպես ինքդ ասացիր, սա իսկական փոքրիկ դրախտ է։ Այդ պատճառով է սկզբում աշխատանքի բերումով էի հաճախ գնում գալիս։ Մի օր էլ որոշեցի գալ ու մնալ, կյանքիս մնացած մասն էլ անցկացնել դրախտում։ Վաո, Նուր, քանի որ շատ շոգ է, ես սահանեմ, բայց ես արդեն ասացի մեր հեռուստադիտողներին, առաջին անգամ դուք էստեղ եկել եք որպես ուղղակի զբոսաշրջիկ, ով որոշել էր իր հանգիստ անցկացնել Եգիպտոսում։ Ինչպես եղավ շարունակությունը։ Երեխաներս արդեն մեծ են, իրենք իրենց կյանքը դասավորել են, ուրեմն ինչու չվայելել կյանքն այնտեղ, որտեղ դրա համար բոլոր նախադրյալները իսկապես կան։ Այդպես մի օր եկա ու մնացի, այստեղ շատ հաճելի է ապրել։ Հրաշալի, իդեպ կարող ենք տունը տեսնել։ Այո, գնանք ցույց տամ ամեն բան։ Ինչպես արդեն պատմեցի, Եգիպտոսում բնակվող իմ լավ բարեկամը արմատներով եգիպտացի չէ, բայց նա էլ, ինչպես շատերը, մի քանի անգամ Եգիպտոս այցելելուց հետո մեկ ընդմիշտ սիրահարվել է այս երկրին ու որոշել ծննդավայրը փոխարինել դրախտային ու տաք աֆրիկյան այս անկյունով։ Նրա տունը եգիպտական չես համարի, նման տներ կարող ես հանդիպել աշխարհի ցանկացած անկյունում։ Փոխարենը բակը հոյակապ է, այն տեսարանը, որ բացվում է պատուհանից, հազիվ թե փոխես որևէ բանի հետ։ Սա խոհանոցն է։ Սովորական հյուրասենյակ միացած խոհանոցին։ Ահա։ Այստեղ ննջասենյակներն են։ Տունս շատ լավն է, բայց եգիպտական յուրահատուկ կոլորիտ մի փնտրիր։ Սա էլ պատշգամբից բացվող հիանալի տեսարան է։ Ժամանակին այստեղ շատ դրվան կար։ Առհասարակ սա 4 աստղանի հյուրանոցին կից կառուցված տուն է։ Այստեղ այն կոչվում է դելտա։ Գները մատչելի են շատ, այստեղ կարելի է գալ ընտանիքներով, վայելել հանգիստը, որովհետև նման հյուրանոցներում մեծ սենյակներ են, որոնք անգամ սեփական առանձին խոհանոցն ունեն, այնպես որ բյուջետային զբոսաշրջիկի համար հատկապես շատ հարմար տարբերակ է։
Գիտեք, ես վստահ եմ հիմա հերոստատիտողներ շատերին հետաքրքիր է երկու տարբերակը, եթե ինչ-որ մեկը ցանկանա գնել նման տուն, ինչ արժի, կամ եթե ցանկանաս ուղղակի վարձել մեկ կամ երկու ամսվա համար, այդ դեպքում ինչ կարժենա։ Եթե իմ տամպեստում վարձակալես մեկ ամիսը կարժենա միջինում 6-700 դոլար, այսինքն կվճարես այդքան ու վայելիր որքան կուզես։ Դե իսկ գնելու պարագայում նման տների էլի միջնացված արժեքը կտատանվի 30-50 հազարի միջակայքում։ Գների տատանումը կախված է տան դիրքից, որքան է այն մոտ ու հեռու հիմնական հատվածից, լողավազանից և նման այլ հարմարություններից։ Նուրիս, ասեք, այ COVID-ից հետո Եգիպտոսում, գիտեմ, շատ քիչ են այցելուները այլ երկրներից, ի՞նչ է հիմա տեղի ունենում, դժվար չէ աշխատանքի առումով։ Դե COVID-ն ազդել է ամբողջ աշխարհի վրա իհարկե։ Մի պահ իսկապես դժվար էր։ Այս շրջանում կարող եմ ասել ամեն բան ավելի լավ է, քանի որ Եգիպտոսի բնակչությունը մոտ 100 միլիոնի է հասնում։ Հյուրանոցներն են հիմա այս շրջանում բնակեցվել են տեղաբնակներով։ Նրանք սովոր են շատ լավ հյուրանոցներում հանգստանալ, որովհետև որպես կանոն լավ եկամուտ ունեն։ Այնպես որ քիչ թե շատ ամեն բան շտկվում է։ Բացի դա կամաց-կամաց սկսում են Եգիպտոս ժամանել Հայաստանից, Ռուսաստանից, Ղազախստանից և Ուկրաինայից։ Կարծում եմ ամեն բան ավելի կգայունանա շուտով։ Հասկանալի, այստեղ հրաշալի տեսարանա, Նուր, ուղղակի մի փոքր նախանձեցի ձեզ, որտեղ կարելի է ամեն օր զմայլվել նման գեղեցկությամբ այստեղ ձեր տանից։ Գիտեք, քանի որ ճանապարհից եմ եկել, առաջարկում եմ հիմա միասին վայելենք հայկական սուրճ։ Դե դու գիտես, որ ես պաշտում եմ հայկական սուրճը։ Այն փորձել եմ Հայաստանում և հիմա երջանիկ եմ, որ նորից խմելու հաճույքը կվայելեմ։ Ահա, դե ուրեմն հիմա գնանք պատրաստենք իմ սիրելի Royal Armenia-ի սև սուրճը։ Գնացինք խոհանոց։ Գինացի։ That's true. Now I get butterflies just thinking about your eyes, and that can't be all bad. Things came up, things went down, maybe turn back around. Ամենահաճելի պահը ճանապարհից հետո նստել, հանգստանալ, վայելել Royal Armenia-ի սուրճը։ Այո, սա հրաշալի պահ է։ Ահա, Նուր, ասացեք, ինձ խնդրում եմ, ինձ միշտ հետաքրքրել է, այստեղ Եգիպտոսում, Շարմ էլ-Շեխում կամ Հուրգադայում հիմնականում նման մեծ հյուրանոցների տերերը եգիպտացիներն են, թե այլ ազգերի մեծահարուստները ևս կարող են գալ գնել հյուրանոցներ։ Բոլոր ամենահայտնի հյուրանոցների տերերը իհարկե բացառապես եգիպտացիներ են, բայց աշխատողներու մենեջմենթը օտար երկրի կարգուկ անունով է, այսինքն այն, ինչը ձեզ հաճույք է պատճառում հիմնականում եվրոպական և ամերիկյան սպասարկման ոլորտից եկած տարերն են, բայց տնօրինությունը և սեփականատերերը իհարկե եգիպտացի մեծահարուստներն են։ Իսկ կա նման ինֆորմացիա, ասկա դա ճիշտ է, թե ոչ, որ կան շատ հյուրանոցներ, որոնք անցած տարի օրինակ համարվում են շատ լավը, բայց այս COVID-ից հետո, այս հիվանդությունից հետո կարծես նրանք որակազրկվել են։ Հիմա եգիպտական ցանկացած հյուրանոց անպայման լրացուցիչ սերտիֆիկացման գործընթաց է անցնում։ Սա լուրջ և ծախսատար գործընթաց է։ Եվ այո, ճիշտ եք, որոշ հյուրանոցներ ուղղակի չկարողացան այս մարտահրավերին դիմանալ, բայց հիմնական հայտնի և որակյալ հյուրանոցներին սա չի վերաբերվում։ Բոլոր ամենահայտնի մեծ պահանջարկ ունեցող և թանկ հյուրանոցները բնականաբար կարողացան դիմակայել մարտահրավերներին և կամաց-կամաց կյանք են վերադառնում։ Ահա, լավ, Նուր, քանի որ ի վերջո աշխարհի համերով ծրագիրն ու նախագիծը տարբեր կերակուրների, ճաշատեսակների մասին, այսինքն խոհանոցի մասին է հիմնականում, ես ձեզ հետ խոսելիս ասացի, որ մենք այսօր անպայման ձեզ հետ միասին պատրաստենք ինչ-որ մի հետաքրքիր ճաշատեսակ, այ ինչ եք կարծում, ինչ կարող ենք միասին պատրաստել։ Ես առաջարկում եմ պատրաստել այստեղ ոչ եգիպտական ուտեստ։ Քանի որ ես արմատներով Ղազախստանից եմ, արի միասին ղազախա-ուզբեկական փլավ պատրաստենք։ Գիտեմ, որ Հայաստանում եք հաճախ պատրաստում նման փլավ, բայց ես քեզ հենց մեր ազգային տարբերակով կսովորեցնեմ։ Միայն մի բայց կա, պետք է գնանք շուկա և գնանք մեզ անհրաժեշտ բոլոր մթերքները։ Ես չգիտեի, որ նման ծրագրեր ունես։ Երբեք չէի մտածի, որ Շարմ էլ-Շեխ քաղաքում, որտեղ մարդիկ պատկերացնում են միայն գնալ հյուրանոց և պարկել հանգստանալ, ես գնում եմ շուկա, բայց շատ հետաքրքիր է, կտեսնենք ինչը ինչ արժե այստեղի շուկաներում։ Գնանք մադամ Նուր միասին, գնացինք։
Հիմա գնում ենք Խադոբա համայնք։ Իդեպ ասեմ, որ Խադոբան կառուցել են իտալացիները մոտ մի 30 տարի առաջ։ Ահա սա բանկերի փողոցն է։ Ինչպես տեսնում ես, այստեղ բոլոր բանկերը տեղակայված են։ Այս մեկը ակվապարկն է, որտեղ կարելի լավ ժամանակ անցկացնել։ Իսկ ես տեսնում եմ փողոցներում գրեթե մեքենաներ չկան նոր։ Եվ տեղյակ եմ, որ օրինակ եթե Կայրեի բնակիչը ցանկանա գա այստեղ օրինակ մեքենա վարելու կամ տաքսի վարելու, պետք է ունենա հատուկ թույլ տվություն, դրա համար են մեքենաները քիչ։ Այո, դու ճիշտ ես։ Որտեղից էլ որ գաս, եթե ուզում ես մեքենա վարել, պետք է հատուկ թույլ տվություն ստանաս։ Բայց օտար երկրացիները սովորաբար դրա կարիքը շատ չեն զգում, որովհետև քիչ է պատահում, որ գան շարժ մեջ են ու մեզ պես գնան գնումներ կատարելու։ Հիմնականում բոլորը պարկում և վայելում են արևն ու ծովը։ Ես շատ հաճախ ճարապարհորդում եմ, այս պահին գտնվում եմ Եգիպտոսում, Հանապատում, իսկ դա նշանակում է այստեղ պարտադիր հարկավոր է ջուր և իմ ձեռքերում է ռեյր բնական հանքային ջուրը։ Ցանկացած երկիր բացահայտելու լավագույն վայրը իհարկե շուկան է։ Եգիպտական շուկայի գլխավոր զարդը քաղցրավենիքն ու խմորի ուտեստներն են։ Բավական է մի քանի րոպեով հայտնվես այստեղ ու վերջ, ստիպված պետք է հաշտվես մի քանի ավել կիլոգրամ ձեռք բերելու փաստի հետ։ Գայթակղությանը դիմանալ հաստատ չի ստացվելու։ Միակ բանը, որ այդ պահին ուզում ես, բոլոր տեսակներից մի հատ համտեսելն է։ Նուր, որտեղ ենք հիմա գտնվում։ Սա Հայնուր համայնքն է։ Այն իդեպ համարվում է հարուսների համայնք, որովհետև այստեղ եկեղեցի կա, ու հիմնական բնակիչները քրիստոնյա եգիպտացիներն են, որոնք որ իսկապես բարեկեցիկ և շռայլ կյանքով են ապրում։ Այստեղ բարձակալությունն էլ բավական թանկարժ։ Իհարկե այստեղ որևէ զբոսաշրջիկի հանդիպել չես կարող, որտեղ տեղի բնակիչներն են լինում այս շուկայում, բայց որպես այդպիսի շուկա ասելիս ես մի տեսակ այլ շուկայի պատկերացնում, ինչպես մեզ մոտ է Հայաստանում, բայց այստեղ կա փաստորեն փոքրիկ այսպիսի նմանատիպ խանութներ, որտեղ ծախում են ամեն բան։ Այո, բայց բոլոր եգիպտացիները գիտեն, որ այստեղ այս տաղաբարներում կգտնեն ամեն ինչ, ինչ պետք է ուտելիքից մինչև տնտեսական ապրանքներ, հագուստ կամ կահույք։ Այսինքն այստեղ օրինակ պատրաստում են արագ սնունդ, հա, եգիպտական արագ կերակուր փողոցում վաճառվող։ Այո, այս սնդիկետը մեծ ցանց է, որը կգտնես Եգիպտոսի բոլոր քաղաքներում։ Այն շատ համեղ և մաչելի ճաշացանկի առաջարկում և շատ սիրված է ինչպես տեղաբնակների, այնպես էլ զբոսաշրջիկների կողմից։ Շատ հազվադեպ կարելի է գտնել ազատ տեղեր, որովհետև այստեղ ուտում են նաև համայնքի աշխատողները։ Կարող են գնալ և ինքներս համոզվել, թե ինչ համեղ և թարմ է ամեն բան այստեղ։ Դե ինչ կարծում եմ, լավ կլինի, եկեք ներս մտնենք և տեսնենք, ինչ կարելի է այստեղ արագ, համեղ ու շատ մաչելի ուտել, ինչն են անում են այստեղի հյուրանոցներում և այլ վայրերում աշխատող մարդիկ։ Գնանք ներս։ Հետաքրքիր վայր է և իրականում հենց նման վայրերում հայտնվելիս ես զգում իրական երկրի համու հոտը, որտեղ տուրիստական վայրերում, տուրիստական ռեստորաններում այդ ամենը զգալ իհարկե հնարավոր չի։ Իսկ այստեղ ինչպես տեսնում եք, միայն եգիպտացիներ են, չնայած շարժը շեղում են, տուրիստները շուտ բոլորը շատ են, բայց այստեղ կարծես թե միայն տեղացիներն են, ինչը հրաշալի է։ Հիմա կհամտեսենք այստեղի համեղ կերակուրներից մի քանիսը։ Ահա և քո թարմ նարնջի հյութը։ Իդեպ Եգիպտոսում ամեն քայլափոխի կհանդիպես թարմ քամված հյութեր վաճառող կետեր։ Այս շոքին արժե հաճախ զովանալ։ Դե ինչ, ես կարծում եմ արդեն տեղեկացնենք ինչ ենք ցանկանում ուտել, թող պատրաստեն և միասին համտեսենք, որից հետո իհարկե պետք է դեռ գնումներ կատարենք այստեղ այս շուկայում։ Այո, առաջարկում եմ եգիպտական ուտեստներ փորձենք։ Հումուս ուտենք, լոբազգիներից պատրաստված ուտեստներ ու անպայման եգիպտական հաց։
հաղորդումներիս ընթացքում միշտ փորձում եմ բացահայտել տվյալ երկրի փողոցային ուտելիքի համն ու հոտը, որովհետև այն իսկապես շատ բան կարող է պատմել երկրի կոլորիտի մասին։ Եգիպտական շուկաներում փողոցային սննդի կետերի պակաս հավատացեք չկա։ Դրանք բոլորն էլ հիմնականում նույն մենյուն են առաջարկում։ Սիսերով պատրաստված կոտլետներ, այսինքն ֆալաֆել, հումուս, եգիպտական անուշաբույր հաց և դրանցով պատրաստված տարբեր բուտերբրոդներ։ Հաճախ կհանդիպես նաև ազգային ուտելիքներ, որոնք առաջին հայացքից տարօրինակ են, բայց հետո պարզում ես, որ աչքիդ առաջ ընդամենը խաշված բրինձն է, որի վրա մսի արգանակ են լցնում, իսկ վերջում էլ թահինի մի մեծ բաժին ավելացնում։ Մսային ուտեստների պակաս այս կետերում որպես կանոն չկա։ Քյաբաբ, խորոված, այսինքն այն ամեն, ինչին մեր քիմքը սովոր է։ Վաո։ Դե, եգիպտական հացը իհարկե։ Ահա։ Պես սմբուկով ուտեստ է եգիպտական։ Կծու պղպեղներ է եգիպտական։ Ահա։ Սա հումուս է։ Ահա։ Սա հատուկ սոուսով կարտոֆիլ է։ Սա էլ հայտնի ֆալաֆելն է։ Շատ էժան է, մաչելի ու անկրկնելի համեղ։ Ֆալաֆել, ահա։ Իսկ սա էլ եգիպտական ապուրն է։ Սա ամենահայտնի եգիպտական համեղ կերակուրներն են։ Այստեղ ուտում են բոլորը, օտար երկրացիները, տեղի աշխատողները, բնակիչները, բոլորը։ Այդ է գաղտնիքը, որ միշտ այցելուներով լցված է սրահը։ Մենք երջանիկ ենք, որ կարողացանք ազատ սեղան գտնել այս ժամին։ Բայց այս ամենը իհարկե եգիպտական է։ Այո, հենց եգիպտական ազգային խոհանոց է, համեղ ուտեսնել և մաչելի։ Եվ հացը իհարկե եգիպտական, որը իդեպ շատ սիրում եմ, այն պատրաստում են ամեն թաղամասում, այստեղ կարելի է գնել։ Հիմա ինչպես է ճիշտ պետք ուտել։ Հիմա ցույց տամ, թե ինչպես ենք ուտում։ Անպայման պետք է հացով ուտենք։ Ահա։ Ահա, այստեղ նայր։ Տես, թաթախում ենք հացն ու վայելում։ Ահա։ Շատ համեղ է։ Այսինքն իրականում նույնիսկ ափսե պետք չի, հա, տեղադրել սեղանին։ Այո, ինչպես տեսար, ափսեի կարիք բաց արձակ չկա։ Դե մեզ ցանկության դեպքում կարող ես օգտագործել սպասքի պարագաներ, բայց դե ինչ կարիք կա, եթե այսպես եւս շատ հարմար է ու համեղ։ Այսինքն քանի հոգի նստում է սեղանին, ուղղակի հարկավոր է հաց, մի կտոր հաց վերցնել, սա ամեն ինչ է, եւ գտալ, եւ պատարակախ, եւ դանակ, եւ այսպես համտեսել այն ամենը, այսպես ինչ ուզում եք։ Նուր, իսկ սա ինչ է։ Սա ֆալաֆելն է։ Ֆալաֆել։ Ահա։ Հայտնի սիսերով և կանաչիով պատրաստված կոտլետներն են։ Ահա։ Շարունակենք։ Համեղ է, չէ՞։ Իսկապես շատ շատ համեղ է։ Մի փոքր է կծում, ինչը սիրում եմ, դրա համար մենք հիմա իհարկե այս շոկին Եգիպտոսում պետք է վայելել ջուր, իհարկե հայկական ջուր, եւ ուզում եմ ձեզ ներկայացնել իմ նոր գործընկերը Rare Waters-ը, շշալցված հանքային եւ աղբյուրի ջուրը։ Այն եզակի է իր որակով եւ դիզայնով։ Ջրերը բնական են, չեն ենթարկվում արհեստական ֆիլտրման ու վերամշակման։ Ակնալերից բխող Rare աղբյուրի ջուրը լրացնում է օրգանիզմի ջրի պահանջը լավ բալանսավորված հանքայնացման շնորհիվ։ Եգիպտոսում հայկական ջուր, դեն պատկերացրեք։ Շատ համեղ ջուր է։ Դե, սիրելի ռուսաստանցիներ, հիմա վայելենք այս եգիպտական կերակուրները, հետո իհարկե արագ վճարումը կատարենք American Express Gold Card-ով եւ շարժվենք շուկա, մենք դեռ գնումներ ունենք անելու, նոր մոռացանք ինչի համար ենք եկել այս թաղամաս։ Մեզ բարեա խորժակ։ Դե,
իհարկե Եգիպտոսը բացառություն չէ, ես բոլոր վճարումները կատարում եմ միայն American Express Gold Card-ով։ Նուրս ես եւս խորհուրդ եմ տալիս վճարումները կատարել միայն American Express Gold Card-ով։ Նախ վճարումներ կատարելիս հավաքում եք միավորներ, որոնք հետո կարող եք փոխարինել տարբեր նվերներով։ Եվ բացի դա, այն ունի մի շարք առավելություններ, դրանցից մի քանիսը ասեմ։ Եթե ունեք American Express Gold Card, դա նշանակում է ունեք ավտոմատ կերպրշկական ապահովագրություն, ունեք ոչ միայն դուք, այլ նաև ձեր ընտանիքի անդամները եւս։ Նուրս ես եւս խորհուրդ եմ տալիս դառնալ American Express Gold Card-ի քարտատես։ Նուր ինչ ենք ընտրում, այստեղ ինչ է։ Գազարը փլավի ամենակարևոր բաղադրիչներից է։ Ահա։ Այստեղ ամեն բան կա, հա, այս կիտրոններն են։ Այո, սրանք եգիպտական մանր կիտրոններն են։ Տես սմբուկ, պղպեղ, դդմիկ, դեղ, կաղամ, ամեն ինչ կա այստեղ։ Իսկ այս կողմում արդեն մրգերն են։ Տես, սա եգիպտական անուշաբույր արմավն է։ Այստեղ 4 տեսակի արմավ ունենք։ Իսկ արժեքը ինչքան է, ինչ արժի 1 կիլոգրամը։ Ամեն մեկը մի արժեք ունի, կախված է չափից ու տեսակից։ Ունենք 8 ֆունտ արժողությամբ, այս մեծերը 30 ֆունտ արժեն։ Մանգոն էլ է տեսակներով, ամեն տեսակ ունենք, կարմիր, կանաչ, մեծ, փոքր, քաղցր կամ թթու։ Ահա։ Այս կողմում մրգերն են։ Սրանք շատ փոքր են, բայց նաև լավ հասունացած են ու աննկարագրելի քաղցր։ Անույս սորտի մանգոն է, սա համարվում է ամենահամեղ տեսակը։ Այո, այս տեսակն ամենահամեղն է իհարկե եւ շատ քաղցր է։ Այս մեկը ուտելու համար չէ, այն կոկոսի պես հեղուկ է պարունակում։ Եվ ինչ արժի 1 կիլոգրամը։ Սրա 1 կիլոգրամը 20 ֆունտ արժե, այսինքն 1 դոլարից մի քիչ շատ։ Սա 2 դոլար է, սա 3։ Իսկ ահա այս մեկ հսկա մանգոն կոչվում է մանգո անանաս։ Օհո։ Ահա։ Պաշապի մեծ մանգո, մանգո անանաս երբեք չէի տեսել։ Չես պատկերացնում թե ինչ ամունի։ Ահա։ Ահա տես ծմերուկի պես են գտրում։ Ահա։ Ես կասեի սեխի պես է ավելի շատ։ Մեղր, անկեղծ եմ ասում, շատ քաղցր է։ Եվ ինձ հետաքրքիր է, սա ինչ միրգ է։ Էշտա ենք ասում սրան, սա որ ուտում ես, թվում է միանգամից մի քանի մրգի խառնուրդ ես փորձում։ Մանգո, անանաս, կիվի ու սեխ, իսկական միքս է։ Վստահեցնում եմ, հրաշալի է, ասես պայթուցիկ լինի։ Եվ հետաքրքիր է, երբ մեր հայրենակիցները լինում են այստեղ Եգիպտոսում, վերջին օրը գնելու դեպքում այն մի քանի ժամ հետո կհասնի Հայաստան, թե ոչ։ Դե գիտեք, տարբեր է լինում։ Եթե մի քիչ խաք վիճակում գնեք, երբ կեղևը պինդ է, կհասցնեք ձեր երկիր։ Այսինքն հիմա ուտել չարժե։ Հիմա շատ թթու կլինի այս մեկը, իսկ արդեն 1-2 օրից արդեն կհասունանա ու հիանալի կլինի։ Շատ լավ, դե այստեղ երկար կանգ չառնենք նուր, մենք գազարը կարծես արդեն վերցրել ենք, մենք ինչ ունենք այլևս եւս գնելու։ Գազարը այո գնացինք, մնաց բրինձ եւ հավ գնենք։ Շուկայում էլ անելիք չունենք։ Դե, սիրելի հեռուստատիտողներ, շնորհակալություն, արդեն կհանդիպենք մի քանի վարկյանից Նուրեն Խոհանոսում։ Դե, սիրելի հեռուստատիտողներ, մենք վերադարձանք շուկայից, որտեղ գնումներ կատարելուց բացի մի համեղ եգիպտական կերակուրները փորձեցինք, համ տեսեցինք։ Վերադարձել ենք տուն, նուր ինչ ենք անում հիմա, ասեք, սկսել ենք պատրաստում, ինչ ենք հիմա անում։ Սա ի ֆիրմային ուտեսն է, որովհետև այն քիչ ժամանակ է պահանջում, անկրկնելի համեղ է։ Ընդհանրապես մի քանի բաղադրիչ է պետք, եւ ի վերջո իմ ազգային ուտեսն է։ Դե սկզբի համար գազար են կտրատում։ Այո, դա էի ուզում ասել, դու գազարն եք կտրատում, ես հավը, այստեղ ի՞նչ ա մեզ մոտ, բրինձ։ Մի ռոպե, հայերենով գազար ենք ասում այս բանջարեղենին։ Իսկ գիտես, որ արաբերենն էլ է գազար, եգիպտացիներն էլ են ասում գազար։ Ահա, բրինձ։ Այո, բրինձն է, լվացել ենք արդեն, հեսա կխաշեմ։ Սա էլ հավի միսն է կտրատում։
մտած։ Որոշեցինք արագ եփելու համար հավ օգտագործել։ Ահա գազարը դե ասացինք, որ պատրաստ է։ Այստեղ կարակ ունենք։ Անպայման սև ողպեղով ենք համեմելու։ Նաև սիրա ունենք։ Իդեպ հլավը ըստ ճաշակի կարող ենք սխտորով եփել, բայց սա նախընտրության հարց է։ Այնպես որ առանց սխտոր եւս շատ համեղ է։ Բայց գիտեք, քանի որ մենք օգտագործելու ենք լավագույն սև աղացած պղպեղը, Royal Armenia-ի որակյալ պղպեղը, որը յուրաքանչյուր կերակուրը սարքում է, յուրաքանչյուր ճաշատեսակ սարքում է կրկնակի համեղ, այսօր իհարկե կօգտագործենք այն։ Նուր, նայեք, հիմա կկտրատենք արագ, կսկսենք պատրաստել, քանի որ այսօր եւս բավական վայրեր ունեմ այցելելու, նկարանելու, սակայն ես նաեւ նվերներ ունեմ ձեզ համար։ Նախ ուզում եմ ձեզ սիրով Հայաստանից ասել, որ բերել եմ Բանդիվան կաթ կաթնամթերքը, որը շատ-շատ համեղ է, եւ ուզում եմ նշել, որ Բանդիվան կաթ ընկերությունը պատրաստում է կաթնամթերք եւ պանիրներ սեփական ֆերմայի կովերի կաթից, առանց կոնսերվանտների, թարմ եւ անարատ։ Այստեղ մեծ տեսականի է մածունը, կաթը, կաթնաշոր թթվասեր, կաթի դեպ անարատ, ինչպես նաեւ պանիր, այս ամենը ձեզ համար։ Ինչպես նաեւ ուզում եմ ձեզ ներկայացնել ռակմակ պահածոները։ Ես գիտեմ դուք Հայաստանում շատ եք սիրում լինել, այստեղ օրինակ կա խորոված բանջարեղենը, որը կարող եք պատրաստել միանգամից մտովի տեղափոխվել Հայաստան, այստեղ է նաև կարմիր պղպեղ, աջիկա, մի խոսքով տեսականի շատ է այս նվերները ձեզ համար։ Դե նվերներից հետո ինչ է ձեզ հարկավոր բնականաբար պատրաստել այս կերակուրը արդեն ինձ համար, Նուր։ Դե սկսենք։ Ահա։ Շնորհակալ եմ նվերների համար։ Ահա։ Հիմա կացայտակ միացնենք կրակն ու սկսենք։ Ընթացքում իհարկե մանացնեմ հավի դոշը։ Նորից երբ վերադառնում եք ձեզ մոտ Ղազախստան, վերադառնում եք հայրենիք, ամենաշատ այնտեղի կերակուրներից ո՞րն եք սիրում համտեսել, ո՞րն եք ամենից շատ կարոտում։ Մենք ազգային շատ համեղ ուտեստներ ունենք։ Դրանք հիմնականում խմորով եւ մսով են։ Նաեւ փլավի տեսակներ ունենք։ Օրինակ մանթին, դա հիանալի ուտեստ է, որ վերադառնում եմ տուն, բոլորը անպայման վայելում եմ։ Մի օր մանթի, մի օր փլավ, ամեն օր մի բան։ Բացի դա, որ գնում եմ տուն, այցելում եմ հարազատներիս, ընկերներիս, մտերիմներիս, դե նրանք էլ սովորաբար մեր ազգային ուտեստներն են հյուրասիրում ինձ։ Ահա հիմա կացայի մեջ կարաք եմ դնելու, որ հետո լցնենք գազարն ու բրինձը։ Իդեպ այս փլավը շատերը սոխով են պատրաստում, այսինքն կարակի մեջ տապակում են սոխը, հետո նոր մնացած բաղադրիչները, բայց եթե անկեղծ, ես այդպես չեմ անում, որովհետև սոխ այդքան էլ չեմ սիրում։ Նրանք, ովքեր կցանկանան, կարող են միջև բրինձ լցնելը պարզապես կարակով սոխը տապակել։ Հիմա թողնենք կարակը մի քիչ տաքանա, սկզբում գազարը կտապակենք, հետո միսը կլցնենք, կհամեմենք բոլոր համեմունքներով։ Հիմա գազարը մի լավ տապակենք, հաճելի բույնն արդեն տարածվել է։ Առհասարակ մի մեծ կացա փլավի համար մեզ պետք է 1 կիլոգրամ գազար։ Մի քիչ էլ տապակենք ու ավելացնենք հավի միսը։ Հիմա երկու բաղադրիչն իրար հետ կտապակենք։ Համերն այսպես շատ լավ փոխանցվում են։ Համեմել ենք արդեն զիրայով եւ սև պղպեղով մի փոքր։ Ահա հիմա ժամանակն է, որ ջուրը լցնենք։ Մի լավ խառնում ենք։ Նայիր, այնքան ենք լցրել ջուրը, որ փակել է միսն ու գազարը։ Անպայման փակ կափարիչով ենք եփում, որ այդ գոլորշիով ավելի լավ շոգի խաշվի։ Ահա այսպես։ Կթողնենք մի 15 րոպե, որ շոգի խաշվի։ Հիմա ճիշտ ժամանակն է, որ բրինձը լցնենք։ Այս կարևոր է, որ բրինձը հանկարծ չխառնենք։ Այն ուղակի ասես դասավորենք մյուս բաղադրիչների վրա։ Ահա այսպես հարթեցնում ենք ու էլի ջուր ենք լցնում, արդեն որ նաև բրինձը եփի։ Հիմա էլի ենք համեմում, թեև սկզբում տապակելիս շատ չնչին համեմել էի, բայց հիմնականում պատրաստման այս հատվածում ենք ավելացնում զիրան։ Իսկ հիմա տուրինձ արդեն սև պղպեղը։ Ահա, ավելացնենք Royal Armenia-ի սև աղացած պղպեղը, որակյալ, որ ես արդեն նախապես բացել էի։ Լցրու, միայն զգուշ, որ շատ չլինի։ Մի քիչ էլ։ Բավական է։ Հիմա արդեն ամբողջական գտորով սխտոր դնենք։ Ինչպես ասացի, սա լրիվ նախընտրության հարց է, թե սխտորով, թե առանց սխտոր փլավը համեղ է ստացվում։ Հիմա բրինձը ահա այսպես հավաքում ենք սխտորի շուրջը եւ փակում ենք կափարիչը։
Նորից սպասելու ենք, թե արդեն պատրաստ են։ Կարևորը արդեն հիմա շատ դանդաղ կրակի վրա ենք թողնում կացան։ Ջուրը քաշվել է։ Ուժեղ կրակի դեպքում փլավը կկպչի եւ ուտել չի լինի։ 15 րոպեից կանջատեն կրակը։ Մոտ 15 րոպե էլ կթողնենք կացայի մեջ եւ վերջ, արդեն պատրաստ է այն։ Իսկ քանի որ Բաքուն շատ գեղեցիկ է, բնականաբար մենք ընթրիկը կազմակերպում ենք հենց այնտեղ։ Հլավը վերջապես պատրաստ է, իսկ տեսեք ինչ վայրում ենք մենք այսօր կազմակերպել Նուրի հետ ընթրիկը։ Ես ձեզ հյուրասիրեմ։ Ամբողջությամբ բավական է։ Ես առաջարկում եմ նաև ավելացնենք մի քիչ Եվս Royal Armenia-ի սև պղպեղը, որպեսզի այսպես ավելի համեղ լինի, հա? It's a beautiful world out there. Just don't pass on the dare. If you have the will and a moment to spare, it's a beautiful world out there. It's a beautiful world out there. Նուր շատ համեղ, շատ փափուկ, հաճելի համ. Իդեպ շատ լավ արեցիք, որ սխտորը ոչ թե կտրատեցիք, հենց այսպես ուղակի տեղադրեցիք թավայի մեջ։ Իդեպ առաջարկում եմ, այո, համտեսեք նաև խորոված բանջարեղենը, ռագմակի, ինչպես նաև, այո, կարմիր պղպեղը, Դե առանց պանիր իհարկե չի լինում, եթե հայերը սեղանի շուրջ են, անպայման պետք է պանիր լինի, այնպես որ վայելեք նաև բանդիվան կաթի պանիրը։ Եվ իհարկե ես սիրում եմ շատ բրինձը ուտել թթվասերով, թթվասերի հետ միասին, սա կավելացնեմ հիմա ես։ Ահա։ Ինչ համեղ է։ Հայկական պանիր է, չէ՞։ Շատ համեղ է։ Նուր, շնորհակալություն այսօրվա համար։ Շնորհակալություն, որ ժամանակ գտաք, գիտեմ շատ ծանրաբեռնված եք աշխատանքով, բայց ժամանակ գտաք, տրամադրեցիք մեզ, հայտնվեցինք եւ փոքրիկ թաղամասում, որտեղ հանդեսեցինք փողոցում պատրաստվող ուտելիքները։ Եվ իհարկե մտովի Ղազախստան եւս տեղափոխվեցինք ի շնորհիվ այս փլավի։ Շնորհակալություն ձեզ, մաղթում եմ ձեզ ամենալավն ու բարին։ Սպասում ենք Հայաստանում, սահմանները արդեն կարծես բացվել են, այնպես որ կա հնարավորություն ճանապարհորդելու։ Վարդան ջան, միշտ ուրախ եմ քեզ հյուրընկալել։ Շնորհակալ եմ, որ հյուր եկար ինձ, որ վայելեցիր իմ պատրաստած ուտեստը ու նման լավ օր անցկացրեցինք։ Ինձ համար հաճույք է քեզ հյուրընկալելը։ Համեցիր միշտ ու մնա իմ տանը, ինչքան որ կուզես։ Սիրով։ Սիրով։ Այնպես որ ձեզ եւս մեկ անգամ շնորհակալություն, սիրելի հեռուստատիտողներ, իսկ իմ արկածները այստեղ տաք, արևոտ ու ջերմ Եգիպտոսում շարունակվում են։ Երբ ժամանում ես Կահիրե, իհարկե ցանկությունը մեկն է՝ կանգ առնել, ինչքան հնարավոր է մոտ բուրգերին, ինչն էլ այսօր անում եմ։ Պետք է նշեմ, որ բուրգերին շատ մոտ կան բավական մաչելի հյուրանոցներ, դրանցից մեկում էլ հենց հիմա գտնվում եմ եւ ոչ միայն գտնում եմ, այլ նաեւ գիշերելու եմ այստեղ այս հյուրանոցում։ Ողջույն։ Ողջույն։ Բարի գալուստ։ Ես Վարդան եմ Հայաստանից, գիտեմ, որ ձեր հյուրանոցից հրաշալի տեսարան է բացվում դեպի բուրգեր, ճիշտ եմ, չէ՞։ Ուրախ եմ, որ մեր հյուրն եք։ Հենց մեր հյուրանոցից աշխարհի լավագույն տեսարանն է բացվում։ Դուք ինքներդ չուտով կհամոզվեք։ Այդ տեսարանն անկրկնելի է, հատկապես երեկոյան ժամերին։ Ինչն էլ կտեսնեք ձեր աչքերով։ Բացի տեսարանից նաև հիանալի շոու կվայելեք։ Ձեզ առաջարկում ենք նաև շատ հարմարավետ սենյակներ։ Ձեր սենյակում անկողնում պարկած կդառնաք այս ամենի մի մասնիկը, որովհետև մեծ պատշգամբ ունեք։ Ահա, հրաշալի է, դե ոգևորվեցի։ Կասեք, ինչ արժե մեկ գիշեր գիշերել այստեղ։ Այո, սենյակի մի գիշերվա արժեքը $40 է, որը ներառում է նաև նախաճաշը։ Իդեպ ոչ պակաս հեքիաթային տեսարան է բացվում առավոտյան, այնպես որ այս տեսարանը ևս կարող եք համարել ներառված այս արժեքի մեջ։ Չեք էլ պատկերացնում, թե ինչ գեղեցիկ արևածակներ են այստեղ լինում։ Հենց արևը ծագում է, ամբողջ տարածքը լուսավորվում է և տեսնում եք անապատի ամբողջ մայքը։ Ահա, դե
Ահա, հասկանալի է։ Եվ ամենակարևորը այստեղ կանգ ես առնում մեկ հոգանոց համարում կամ երկու, կապ չունի, արժեքը նույն է, այնպես որ եթե գալիս եք, ուրեմն եկեք այստեղ զույգով։ Կարող եմ ես վճարել American Express Gold Card-ով։ Այո, իհարկե կարող եք վճարել քարտով։ Ընդ որում կարող եք հաշվարկել։ Ձեզ համար ցանկացած փոխարժույթով կլինի դոլարը։ Ամեն բան արված է մեր հյուրերի հարմարավետության համար։ Ահա, շնորհակալ եմ շատ։ Դե վճարումը կատարեմ ու անցնեմ առաջ։ Դե ինչպես Եգիպտոսում, այդպես էլ աշխարհի յուրաքանչյուր անկյունում վճարումը կատարել American Express Gold Card-ով շատ հարմար է եւ հեշտ։ Համեցեք ձեր քարտը։ Ահա, բնականաբար ձեզ եւս խորհուրդ եմ տալիս դառնալ American Express Gold Card-ի քարտատեր, ինչը դրա համար հարկավոր իհարկե զանգարել Ագբա Բանկ։ Կարծում եմ կուղեկցեք միջև համար։ Այո, կուղեկցեմ իհարկե։ Այս ամենը կարող եք տեսնել ձեր սենյակից եւս ու վայելել նաեւ հաճույքը, ինչպես նաեւ նախաճաշել կարող եք ձեր սենյակում, բայց եթե խորհուրդս լսեք, կգաք այստեղ ու կվայելեք հեքիաթը հենց այստեղից, բացօթյա ու հաճելի մթնոլորտում։ Ի վերջո, մաքուրոթին շատ ավելի հաճելի է, չէ՞։ Գիտեք, երևի Կահիրեում 10 կամ 11-րդ անգամ եմ եւ ամեն անգամ իհարկե բուրգերը տեսել եմ, բայց գիշերով երբեք առիթ չէի ունեցել այս կողմերում լինելու եւ ուզում եմ նշել, որ նույնչափ տպավորիչա որքան որ ցերեկը։ Հիմա քանի որ համավարակ է, իրականում շոուն հիմնականում արաբերենով են կազմակերպում, որովհետև հյուրեր չունենք արտ երկրից։ Տեղացիներն են միայն, բայց մեր ակտիվ սեզոններին այս նույն շոուն հերարցակվում է անգլերեն, գերմաներեն, ռուսերեն, ֆրանսերեն լեզուներով, որ հյուրերը եւս վայելեն ու հասկանան ամեն բան։ Շատ լավ, գնանք տեսնենք համարը։ Այո, գնանք սենյակ։ Մի անգամից առավոտյան աչքերդ բացում ես ու հայտնվում պատմության գրկում։ Օհո։ Հրաշալի է, խոսքեր չկա։ Աշխարհի հրաշալիքներից մեկը այսքան մոտ է լինելու ինձ ողջ գիշեր։ Այսօր այսքանը, անպայման կհանդիպենք Armenia TV-ի եթերում, չէ՞ որ իմ արկածները Եգիպտոսում շարունակվում են։ Չմոռանաք ինձ ուղարկել նամակներ իմ Instagram-յան, Facebook-յան, YouTube-յան եւ TikTok-յան էջերին։ Առայժմ։ Հաջորդ ծրագրում ես հայտնվելու եմ աղբա հավաքների համայնքում, որտեղ անտանելի գարշահոտ է տարածված։ Հետո լավագույն ռեստորաններում համտեսելու եմ եգիպտական խոհանոցի ամենահամեղ ուտեստներն ու ամենաթարգ ծովամթերքը։ Դրանից հետո էլ մասնակցելու եմ եգիպտական հարսանիքի, որի ժամանակ լավ քաղցած եմ մնալու ու այս ամենի ընթացքում հոգևոր կարևորագույն սնունդ եմ ստանալու։